Հայաստանի Հանրապետության կառավարության առաջարկով հրատապություն պահանջող մի շարք հարցեր ազգային ժողովը քննարկում է արտահերթ նիստով։ Լեռնային Ղարաբաղի տեղահանված ավելի քան 100 000 քաղաքացիների, ինչպես նաև մինչև Լաչինի Միջանցքի Ապորինի շրջափակումն ընկած ժամանակահատվածում Հայաստանում գտնվող արցախցիների սոցիալական աջակցման նպատակով իրականացված բյուջետային հատկացումների ֆինանսավորման նպատակով մինչև տարեվերջ ծախսային վերաբաշխումների ծավալները կգերազանցեն կառավարության լիազորությունների շրջանակում թույլատրված վերաբաշխման սահմանաչափը։ Նախագծով առաջարկում է լրացում կատարել Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում, թույլատրելով կառավարությանը 2023 թվականի պետական բյուջեի օրենքով սահմանված հատկացումների ընդհանուր գումարի 6% սահմաններում վերաբաշխել նույն օրենքով սահմանված ծրագրերի եւ միջոցառումների միջև դրանց գծով նույն օրենքով հաստատված հատկացումների գումարները։ Համայնքային իշխանությունների ինքնուրույն որոշում ներկայացնելու լիազորությունները կմեծանան։ Մասնավորապես բյուջետային համակարգի մասին եւ տեղական ինքնակառավարման մասին օրենքներով սահմանված էր, որ վարչական բյուջեից մի դեպքում մինչև 20%, մյուս օրենքում ձևակերպումը 5-ից 20% չափով կարելի էր մասհանումներ անել պահուստային ֆոնդ, վարչական բյուջեի պահուստային ֆոնդ, ինչը հետո տեղափոխվում էր ֆոնդային բյուջե եւ կարելի էր լինում կատարել ներդրումային կամ կապիտալ ակտիվների ձևավորման աշխատանքներ։ Մի կողմից հիմա մենք տեխնիկապես համահունչ ենք դարձնում երկու օրենքները եւ սահմանում ենք նույն շկալայի միջոցով, իսկ երկրորդը օգտվելով նաեւ այս հնարավորությունից սահմանում ենք, որ ոչ թե 5-ից մինչև 20%, այլ 5-ից մինչև 30%։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների, կենսաթոշակների եւ նպաստների հատկացման հրատապության նպատակով օրենքում փոփոխությունների անհրաժեշտություն է առաջացել։ Հաշվի առնելով բռնի տեղահանված հայրենակիցների մեծ թիվը, նրանց սոցիալական խնդիրներն օր առաջացելու հարցի հրատապությունը անհրաժեշտություն է առաջացել վերանայել օրենսդրական որոշ կարգավորումներ, հիազորություն վերապահել կառավարությանը, սահմանելու փախստականների կենսաթոշակի նպաստի իրավունքի իրացման ընթացակարգերի առանձնահատկությունները։ Հատկապես պետական կենսաթոշակների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետություն կենսաթոշակ նշանակելիս աշխատանքային ստաժում հաշվառել Լեռնային Ղարաբաղի տարածքում ձեռք բերված աշխատանքային եւ այլ գործունեության զինվորական ծառայության ժամանակահատվածները կառավարության սահմանած կարգով։ Կառավարությունը կստանձնի նաև Լեռնային Ղարաբաղում ձեռք բերած աշխատանքային ստաժը հաշվարկելու եւ փախստականի կարգավիճակ ունեցող անձանց կենսաթոշակ նշանակելու համար բոլոր առանձնահատկությունները սահմանելու լիազորությունները։ Այսինքն այս դեպքում հնարավոր կլինի կառավարության որոշմամբ Լեռնային Ղարաբաղում նշանակված կենսաթոշակները օրենսդրությամբ սահմանված կարգով նշանակել առցանց դիմումի հիման վրա առանց ստաժը վերահաշվարկելու։ Այս լիազորության շրջանակում կլսի նաև Լեռնային Ղարաբաղի կենսաթոշակի գործերը պետական կենսաթոշակային համակարգի տվյալների շտեմարան տեղափոխելու հարցը։ Տարբեր ձևակերպումներով, բայց գլխավոր անհասկանալի հարցը՝ փախստականի կարգավիճակ ստացող ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացող արցախցիները արդյոք նույն կերպ կարող են օգտվել կենսաթոշակի իրենց իրավունքից։ Հոկտեմբերի 26-ին կառավարության առանձին որոշմամբ, գիտեք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին տվեց հատուկ պաշտպանության կարգավիճակ, համաձայն որի արդեն իսկ գոյություն ունեցող, ես նշեցի այդ օրենքի կետը, անկախ նրանից, ուրեմն, երբ որ դու ստանում ես, ուրեմն, ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, գրեթե հավասարեցվում է փախստականի քո կարգավիճակը, որը նշանակում է, որ դու արդեն իսկ ունես կենսաթոշակի նպաստների իրավունք։ Սա նշանակում է, որ մեր հայրենակիցները, անկախ նրանից կդիմեն քաղաքացիության, թե չեն դիմի քաղաքացիության, շարունակելով մնալ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակում, կշարունակեն ստանալ կենսաթոշակ, նպաստներ եւ այլն։ Այս կարգավորումներից հետո բռնի տեղահանվածները հոկտեմբեր, նոյեմբեր եւ դեկտեմբեր ամիսների չստացած կենսաթոշակները կստանան միանվագ։ Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքում սահմանվում է նոր հասկացություն՝ ջրային ռեսուրսների կառավարման փակ շրջանառու համակարգ։ Հաշվի առնելով հարցի կարևորությունը, Արծվիկ Մինասյանն առաջարկում է նախագիծը քննարկել նաև ձկնաբուծարանների հետ։ Արդյոք կա սահմանված ստանդարտ եւ տեխնիկա տնտեսական նկարագիր, թե դա իրենց ինչ է ներկայացնում, ինչ ծախս է լինելու միջին տնտեսությունների համար, եւ արդյոք այս հարցը քննարկվել է նաև ձկնաբուծական տնտեսությունների հետ, որտեղ լավ գիտեք, ամենալավագույն որոշումը, երբ որ բնապահպանական եւ տնտեսական շահերը հավասարակշռվում են։ Մենք առաջիկայում փակ շրջանառու համակարգի պատկերը կներկայացնենք, նախնական արդեն ունենք, թե ինչա մեր համար դա,
բայց իհարկե դա քննարկենք նաև ազգային ժողովի մեր գործընկերների հետ, այդ ժամանակ վստահաբար նաև թե բնապահպանական, թե նաև տնտեսական արդյունքները կամ հետևանքները հնարավոր կլինի գնահատել, բայց նաև ասեմ, որ մեր տեսանկյունից, շրջակայության նախարարության տեսանկյունից մենք իհարկե ջրային ոլորտի մեր ռիսկերն ենք փորձում կառավարենք եւ գոնե այն պատկերացումը, որ մենք ունենք այդ կարգի վերաբերյալ, այնպիսին է, որ տնտեսվարողները կարողանալու են աշխատել։ Անտարային օրենսգրքում նոր ծառայություն կհիմնվի։ Այժմ գործող անտարային պահպանության 8 ժամյա հերթապահությունը կփոխարինվի 24 ժամյա պահպանությամբ։ Անտարային կոմիտեի հիման վրա կստեղծվի շրջակա միջավայրի պահպանության ծառայություն։ Մենք 506 հայանտար պողակի պահպանության աշխատակիցների և 345 ազգային պարկերի պահպանության աշխատակիցների հաստիկները առանձնացնում ենք և նախատեսում ենք 4176 հաստիկակազմ ունեցող նոր ծառայություն հիմնել։ Ծառայողը կարողանա արձանագրել իրավախախտումը, վարույթ հարուցել, վնասի հաշվարկ կատարել, նաև տուգանք սահմանել։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։